Ողջույն բոլորին, այս տեսանյութում մարտի 25-ի լուսնային օրացույցն է։ Լուսինը կլինի 8 օրեկան։ Սկսվում է ժամը 09:37 րոպեից մինչև մարտի 26-ը ժամը 10:53 րոպեն։ Այսօր լուսինը կանգնած դիրք ունի ժամը 02:37 րոպեից մինչև 14:33 րոպեն։ Մարտի 25-ին լուսինը անցնում է Խեցգետին նշան, Ստամոքսը, Լորձաթաղանթը, Ձվարանը, Արգանդը, Հեշտոցը, Կրծքագեղձը, Որովայնը, լիմֆատիկ համակարգը եւ կրծոսկրը։ Այս օրգանները բավականին զգայուն են եւ դրանց նկատմամբ լրացուցիչ խնամք է հարկավոր։ Իսկ աճող լուսնի ժամանակ վիրահատություններ բացարձակապես չի թույլատրվում։ Լուսնային 8-րդ օրվա խորհրդանիշը դա Ֆենիքսն է, գանձատուփը, կրակ, նաեւ սիրամարգեր, դժբախտություն բերող։ Օրվա գույնը դա սիրենն է, օրվա քարերն են խրիզոլիտը, գրանատը, յաշման եւ դեմանտոիդը։ Ֆենիքս նաեւ թռչուն, եւ կերպարանափոխություն է նշանակում, իսկ օրվա կարգախոսը մանրամասները կսահմանեն ընդհանուր պատկերը։ 8-րդ լուսնային օրը բարենպաստ է ցանկացած նոր բիզնեսի, այդ թվում ճանապարհորդության համար։ Բարենպաստ օր է նոր բնակավայր տեղափոխվելու համար։ Շատ լավ է նորը սկսել այնտեղ, որտեղ քանդվել է հինը։ Օրը հարմար է հագուստը վերանորոգելու եւ հին հագուստից նորը վերափոխելու համար։ Ապաշխարության, մաքրագործման, կրակից մաքրման եւ վերափոխման օր է։ Կարող եք այսօր մարդկանց ասել այն, ինչ մտածում եք, իրենց մասին, այն էլ կուտակվածը։ Լավ է այս օրը ներողություն խնդրել ձեր սխալների համար։ Նայելով կրակին, հերթով հիշեք անցյալի դժգոհություններն ու անախորժությունները, այն ամենը, ինչը ինքնին գալիս է ձեր մտքին, եւ պատկերացրեք, թե ինչպես է այդ ամենը այրվում կրակի մեջ, եւ ինչպես է այն լքում ձեզ։ Այսօրը անցյալի ողջ բեռը ձեզանից շատ ավելի արագ կհեռանա, քան մյուս օրերին։ Ավելի հեշտ կլինի ներել ուրիշներին, այն սխալների համար, որոնք նրանք պատճառել են ձեզ։ Մի մոռացեք նաև ներել ինքներդ ձեզ եւ հեռացրեք ձեզանից բոլոր պահանջները, որոնք կուտակվել են ձեր մեջ։ Նաև ներողություն խնդրեք Աստծուց։ 8-րդ լուսնային օրը տեսած երազները պարունակում են օգտակար տեղեկություններ եւ հուշումներ չլուծված խնդիրների համար։ Հղիություն 8-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխային դժվարին, բայց լուսավոր ու անմոռանալի իրադարձություններով լի կյանք է սպասվում։ Նրան սպասում են վերելքներ ու վայրեջքներ, երջանկության պահեր ու մեծ հիասթափություններ։ Նրանց բնորոշ է ոչ գրավիչ արտաքինն ու արտասովոր ամրությունը։ Ամեն անգամ իջնելով ավելի ու ավելի ցածր, նրանք վերածնվում են եւ ավելի մեծ բարձունքների են հասնում։ 8-րդ լուսնային օրը ծնված երեխան ամենից հաճախ զրկված է արտաքին գեղեցկությունից, սակայն լուսինը նրան առատորեն պարգևատրել է հոգևոր գեղեցկությամբ։ Խելքը, գիտելիքը, աշխատասիրությունը, պարկեշտությունն ու բարի կամքը այս օրը ծնվածների հիմնական հատկանիշներն են։ 8-րդ լուսնային օրը ծնվածն ավելի հավանական է, որ շրջապատի ուշադրությունը գրավի իր աշխատանքով եւ գիտելիքներով, քան արտաքին փայլով։ Նա խելացի է, աշխատասեր, պարկեշտ, ընկերասեր, բիզնեսում հաջողակ եւ մշտապես փորձում է նոր գիտելիքներ ձեռք բերել։ Նա միշտ ձգտում է գնալ այնտեղ, որտեղ իրեն չեն խնդրում, եւ կարող է չհաշվարկել իր ուժը եւ գելլարվել։ Բայց միևնույն ժամանակ նա մեծ հնարավորություն ունի վերադառնալու եւ ամեն ինչ կրկնելու սկզբից, հաշվի առնելով իր սխալները։ Նա չպետք է մոռանա իր անցյալը, պետք է վերադառնա ակունքներին, կուտակի տեղեկատվություն, առաջ շարժվի եւ կատարելագործվի։ Նրանից շատ ջանք կպահանջվի մարդկանց կողմից լավ վերաբերմունք վաստակելու համար։ Այսօրը նաև հաճախ ծնվում են ալքիմիկոսներ։ Սանրվածք, որքան ավելի անհնազանդ տեսք ունենաք, այնքան ավելի հավանական է, որ ուրիշների կողմից բացասական վերաբերմունք ստանաք։ Նույնիսկ ձեր նշումը, որ դուք այսօր այցելել եք վարսավիրանոց, կարող է ինչ-որ մեկին ձեր դեմ հանել։ Եթե այսօրը կտրեք ձեր մազերը, ապա գործնականում առողջական խնդիրներ չեն լինի։ Մաշկի հետ կապված խնդիրներ կունենաք, նաև ատամները կարող են ցավել։ Բայց մի փորձեք շատ կարճացնել ձեր մազերը։ Ինչպես էլ որ կտրեք ձեր մազերը, նրանք ձեզ շատ դուր կգան։ Մազերի ներկում հրաժարվեք ներկելուց, որպեսզի չհամարվեք անլուրջ մարդ։
Դիմացիները կնայեն ձեզ և կարող են նախանձել կամ զրպարտել։ Գործընկերներն ու վերադասները անշուշտ կնկատեն ձեր արտաքինի ցանկացած փոփոխություն և կսկսեն տրտնջալ ու զրպարտել։ Իսկ դա նշանակում է, որ ձեզ այլևս լուրջ չեն վերաբերվի, կխոչընդոտեն ձեր կարիերայի առաջ խաղացմանը, իսկ աշխատավարձի բարձրացման ժամանակ ձեզ կշրջանցեն։ Բացի այդ, նրանք, ովքեր իրենց մազերը ներկում են լուսնային 8-րդ օրը, կարող են դժվարությամբ աշխատանք գտնել, նրանց սպասվում են դրամական խնդիրներ, նաև հաղորդակցման խնդիրներ։ Բիզնես և աշխատանք, հաջողություն կբերեն աշխատանքային գործուղումները։ Դուք կարող եք ռիսկային գործարքներ իրականացնել, բայց միայն այն դեպքում, եթե իրավիճակը կրիտիկական է, և դուք եք դիմում բիզնեսը փրկելու համար, և խոշոր ֆինանսական գործարքներ փորձեք չկնքել։ Կարող եք վերադառնալ անավարտ գործերին, շտկումներ ու փոփոխություններ անել դրանում և հաջողության հասնել։ Նաև կարող է լարված լինեք, որն էլ կհանգեցնի վեճերի և նյարդային մթնոլորտ կարող է լինել ձեր աշխատավայրում։ Մի վախեցեք նոր ոչ ստանդարտ որոշումներ կայացնելուց։ Անձնական կյանք։ 8-րդ լուսնային օրը հարկավոր է զերծ մնալ սեռական շփումներից։ Դուք կարող եք այրել ձեր անցյալի կամուրջները, կտրել այն և սկսել կյանքը նորովի, կարծես հենց այսօր եք ծնվել։ Ամուսնության համար բարենպաստ է լուսնային 8-րդ օրը, նաև բարենպաստ է նոր ծանոթությունների համար։ Եթե առաջին ժամադրությունն ունեք, պատահաբար ոչ մի ավելորդ բան մի ասեք։ 8-րդ լուսնային օրը զգույշ եղեք, որ չհիվանդանաք։ Հիվանդությունները վտանգավոր են և երկարատև։ Հնարավոր են լուրջ բարդություններ, առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնել աղեստամոքսային տրակտին։ Զգույշ եղեք նաև ծովում և լողավազանում։ Էզոտերիզմ։ Վատ է այրվել լուսնային 8-րդ օրը, նույնիսկ ավելի վատ, եթե էլեկտրականությունը անջատվի, նույնքան վատ, որքան մոմը մարի։ Երազներին կարելի է վստահել, նրանք կարող են ձեզ որոշակի հուշում տալ, տեղեկատվություն, որն անհրաժեշտ է իրականում ապրելու համար։ 8-րդ լուսնային օրվա երազները կարող են նաև մարգարեական լինել։ Եթե դրանք ճիշտ մեկնաբանվեն, կարող են օգնել լուծել կյանքի կարևոր խնդիրները, ներկայում և ապագայում։ Միգուցե անցյալից պոչեր կան, ուստի երազները կօգնեն պարզել դա։ Այսօր անպայման մոմ վառեք տանը։ Ինչ կարելի անել այս լուսնային օրը։ Սովորական բաներ, տնային գործեր, թիմային աշխատանք, ընտանիքի անդամների հետ հաշտեցում և ռոմանտիկ ժամադրություն։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը, խոշոր ֆինանսական գործարքներից, յուծող ֆիզիկական վարժությունից, կարևոր համաձայնագրերի ստորագրումից, ալկոհոլից և չափից շատ ուտելուց։ Այսօր բարենպաստ է գայլաձուկ բռնել, պերճ, նույնպես հղիություն և բեղմնավորման համար է լավ, սկսել ծոմ պահել, դեղորայք ընդունել, ներարկումներ կատարելու համար է ևս բարենպաստ, դեմքի մաքրման համար, դաջվածքի համար, վարկ վերցնելու, խանութ բացելու համար, հրաժարական տալու, հրաժարվելու աշխատանքից դուրս գալու համար, նոր բաներ սկսել, գործարքներ, բայց ոչ շատ մեծ գումարների հետ կապված, հարցազրույցի համար է շատ լավ, ջրհոր փորելու համար ևս շատ լավ է։ Կենցաղային տեխնիկա կարող եք գնել ճամփորդության համար է բարենպաստ, ձվերը դնել ինկուբատորի մեջ նույնպես բարենպաստ է։ Եվ հոնքերի և թարթիչների շտկման համար նույնպես։ Իսկ այգեգործության համար բարենպաստ է սածիլների համար, բույսերը ջրել, պղպեղի սածիլների համար է լավ, սխտոր հավաքել, նաև կաղամբը մանրացնել և կտրատել, կաղամբ տնկել, նաև պահպանել վարունգը, հավաքել սխտոր, բարենպաստ է նաև ձմերուկի համար, բայց չգիտեմ հիմա այն անում թե չէ, խաղողի տնկման համար է լավ, որդատունկը կտրելու համար, ազնվամորու համար, գլադիոլուսների համար է ևս բարենպաստ։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։